Վախեցար։ Ինչից։ Բացի դու ինչ չես ասել, որ ես վախենալու առիթ չունեմ։ Հա, ասել եմ, ինչ էլ հիշում ես։ Ինչ է եղել, ինչ էիր քաղում ասում ես։ Ծիծաղելի է, չէ՞, Լևը քաղում ասում։ Բայց ես այդ Սլավի քիթը ջարդելու եմ ամեն անգամ քեզ տեղյակ պահելու համար։ Այսօր աբա։ Զբաղված է, պարզում է, թե որ մի անասունի մտքով է անցել մեր մեքենայով բերել կաֆեի տիրոջը։ Այսինքն չհասկացա։ Դե, պետք էլ չի, որ հասկանաս։ Չէ, Լև, հենց այդ թարսի պես ես պետք է հասկանամ ես ամեն ինչը, որովհետև ես եմ այն մարդը, ում պատճառով դու այս խնդիրների մեջ ներքաշվեցիր։ Չէ, ես իսկականից այդ Սլավիկի քիթը ջարդելու եմ վրեն։ Ասենք Սլավին։ Ես կլնի, Լև, մի հատ Սլավին հանգիստ թողենք, ինձ ասես տենամ ինչ է եղել։ Չէ, չի եղնի, դու գնա գործիդ, հա։ Եթե թեմա բացվեց դրան խփելու վրով, դու այդ թեմայում չկաս։ Կամ ես այդ ամեն ինչ իմ վրա եմ վերցնելու։ Ժանո, կարող ա անենց անես Սլավի քիթը ջարդելու փոխարեն քո քիթը ջարդեմ։ Արի, դավայ։ Արի, հենց դեից է սկսենք։ Այդ տղա ջան, գնա քեզ համար հանգիստ ապրի, ասում եմ, դու չկաս այդ թեմայի մեջ, այդ խնդիրները իմնա։ Ապրի քո կյանքով, մտածի քո մասին, հետո նոր ուրիշների։ Ես փախնող տղա չեմ, Լև։ Գիտեմ, դու ինձ ապացուցելու ոչ մի բան չունես, ես գիտեմ, թե քո երակներում ինչ արյուն ա ուսում։ Գիտեմ։ Հիմա հասկացա, որ սխալ էր դրան սպանելը։ Ավայ քեզ խնդիրների մեջ գցեցիր, ու ին պատճառով։ Միշտ հիշի, ժանո, արածի համար չեն զղջում, չարածի համար ա պետք ափսոսալ։ Եթե նույնիսկ գիտակցում ես, որ արածդ քայլը սխալ ա եղել, ուրեմն տվյալ պահին ա ճիշտ ա եղել։ Այդպես եմ մտածել, այդպես եմ գործել ու վերջ։